Համացանցը լրատվամիջոցները քննարկում ու քննադատում են Երևանյան գինու փառատոնը։ Պատերազմից հետո, երբ դեռ բոլոր զոհվածների մասունքները հողին չեն հանձնվել, կան գերիներ ու անհետ կորածներ, փառատոնային ակտիվությունը, գինարբուկն ու բարձր տրամադրությունը շատերի համար անընդունելի է։ Նստած Ալիևիս փիչերն եմ դասակարգում գործի համար. Սպառնալիք, հեգնանք, հատելություն, միլիտարիզմ, վիրավորանք, հայատյացություն։ Մեկել աչքս ընկավ Երևանի գինու փառատոնի նկարներին։ Պատկերացնում եմ, ինչպես եմ իմ զուգահեռ իրականության մեջ իրենց խանգարում ապրել։ Այս ինչն եք այսպես տոնական նշում գինու փառատոնին։ Շուշիի, Հադրութի, Վարանդայի, Կովսականի, Քաշաթաղի, Քարավաճառի, Ակնայի հանձնումը, բազմահազար զոհեր ունենալը, տասնյակ հազարավոր հայրենակիցների տնազուրկ դառնալը, Իշխանասարում, Վայոցձորում, Գեղարքունիքում, Թուրքերի մի քանի կիլոմետր առաջ խաղացումը Հայաստանի տարածքում։ Փառատոնի համակազմակերպիչ Մերի Բադալյանն ասում է, որ հասկանում է մարդկանց մտահոգությունը ու հարց է տալիս. Երբ էր հարմար լինելու, որ կազմակերպվեր միջոցառումը։ Իսկ երբ էր հարմար։ Ասեք, տեսնեմ այդ ցավը երբ է անցնելու, չէր լինելու հարմար պահ։ Եթե ինձ ասեք սեպտեմբերին էր հարմար պահ լինելու, հարմար պահ չէր լինելու, որտեղ չգիտենք ինչ է լինելու։ Քաղաքագետ, գրականագետ Անուշ Սեթրակյանը իր Facebook-յան էջում գրեց, որ գերմանացիների օկուպացված տարածքներում, Փարիզում, Վարշավայում, ռմբակոծվող Մոսկվայում էլ էին կազմակերպվում հանդիսություններ, տոնախմբություններ ու շքերթներ, սակայն դրանց նպատակն այլ էր։ Այո, դա նորմալ էր առնվազն գոնե թշնամունի ցույց դնելու համար, որ ոգին կոտրված չէ, բայց կար մի շատ կարևոր բայց։ Այդ պետությունների հասարակ խավն ու մտավորական էլիտաները գիտակցում էին պատերազմի փաստը, պարտության դառնությունը և համախմբված էին միասնական պայքարում, վկա Ֆրանսիայի ինտելեկտուալներին միավորած դիմադրության շարժումը։ Հայաստանի պետական և պրոպագանդիստական դիսկուրսը պատերազմի և պարտության փաստը սղացնելու մոռացության մեջ է։ Պատգամավոր Նաիրա Զոհրաբյանն էլ գրում է, որ գրեթե համոզված էր, պարկերով իրար վրա շարված զինվորների դիերը տեսնելուց հետո Սարյան փողոցը պետք է դատարկ լիներ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։